Մաքսային միությանը միանալու որոշումը շարունակում է օրակարգի առաջնային հարցը մնալ։ Պատգամավորներն այսօր էլ փորձում են արտաքին գործերի նախարարից մաքսային միության եւ ասոցիացիան համաձայնագրի նախաստորագրման հետ կապված որոշ հարցեր ճշտել։ Տիգրան Ուրիխանյանը հետաքրքրվում է, շարունակվելու է արդյոք Եվրամիության հետ գործունեությունը եւ հասնելու ենք որևէ արդյունքի, եթե Եվրամիության մի շարք պաշտոնյաներ իրենց հաղորդագրություններում ընդգծել են, թե Հայաստանի հետ օրակարգն այլևս սպառված է։ Հայաստանը շարունակելու է հնարավորինս բոլոր ձևաչափերով եւ բոլոր ուղություններով իր հարաբերությունները զարգացնել, խորացնել եւ ընդլայնել Եվրոմիության հետ, ինչ հնարավոր կհամարի Եվրոմիությունը եւ չի հակասի մեր որոշմանը անդամակցելու Հարցին, թե երբ հասարակության դատին կհանձնվեն ասոցիացիան համաձայնագրի հետ կապված փաստաթղթերը, արտաքին գործերի նախարարը պատասխանում է՝ միջազգային պայմանագրերը նախաստորագրումից առաջ չեն հրապարակվում։ Արամ Մանուկյանին հետաքրքրում է ասոցիացիան համաձայնագրի նախաստորագրման համար 4 տարվա բանակցությունների ընթացքում մոտավորապես որքան գումար է ծախսվել պետական բյուջեից։ Կառավարությունը պատգամավորից ժամանակ է խնդրում գրավոր պատասխան ներկայացնելու համար։ Գրավոր պատասխանի, սակայն, պետք չէ սպասել գազի գնի հետ կապված մանրամասները ճշտելու համար։ Գազը սահմանին կլինի նախքին գնով $270։ Երկար բանակցությունների արդյունքում եկել էինք այն պայմանավորվածության, որ այդ $270-ի 30%-ը պետք է սուբսիդավորվի։ Բանակցությունները շարունակում էին մինչև այն պահը, երբ ընդունվեց որոշում, որ մենք միանում ենք մաքսային միությանը։ Հիմա խնդիրը պետք է լուծվի այդ սուբսիդավորման այս հարցի ներքո։ Գազի գները, այն ինչ որ սակագները հաստատված են, մնում են նույնը, որևիցե փոփոխության չեն ենթարկվելու։ Աննա Գրիգորյան, Հայարփի Միքայելյան, ժամը լրատվական։